Таджикстан, Нугргызстан, Мекорарач, Мнацаца, Жамерарач. Хапк Вецяки Казмнам, Бочаца, Гагат Нажогови, Верчин, Пахин, Ерп, Ерку, Жамушацумов, Жаманец, Путинам. Рагрогнери очкиш чврипец. Хайстани у Русастани нахагнер. Отакани царатсан миасин. Нун мекенайов. Инчи масин энзрутсум чана парин. Путини хоснайкит порцетин покел харци патасханем. Я не знаю. Нет. Я не вел. Նախագահներին ուղեկցող հարյուրավոր լրագրողներ հետևում էին, ով առաջինը եկավ, ով վերջինը, ինչպես առաջնորդներն իրար բարևեցին կամ ով ում հետ գրկախառնվեց։ Բելարուսի գլխավոր հեռուստաընկերության թղթակցի ուշադրությունը այլ բան գրավեց. Բաղրամյան 26-ի գորգերը, Ալեքսեյն առաջինը դա հաղորդեց Բելարուս, հայաստանյան հապկի ընդունելությունն այլ է, նախագահները միայն կարմիր գորգի վրայով չեն անցնում։ Не просто красная дорожка, но и ковер в национальном стиле. Баграмян 26-ի, ահա, այս գորգը գրավել է ԱՊՀ-ի լրագրողների ուշադրությունը, միջև կժաման են առաջնորդները, բոլորը մանրամասն զննում են, թե այս գորգի վրայի որ նշանը ինչ է խորհրդանշում։ Բոլորը վստահ են, որ մեծ քաղաքականության մեջ մանրուքներ չեն լինում։ Մեծ քաղաքականությունը և ներսում էր, և դրսում, համատեղ կամ ինչպես արարողակարգում են ասում, ընտանեկան ֆոտոն առանց Նազարբաևի է։ Մրցած նախագահի փոխարեն վարչապետն է եկել, թեև տարբեր վելուծաբաններ Ղազախստանի նախագահի մրցածությունը քաղաքական հարբուխ անվանեցին։ Լուսանդկարում և առհասարակ նիստից առաջ ու դրա ընթացքում, որ դյուժան այդպես էլ չժպտաց, նրա պաշտոնավարման ժամկետը լրացել է ու ենթադրվում էր, որ այս ձևաչափով սա բորդյուժայի գուցե վերջին լուսանդկարն է։ ՀԱՊԿ 13 տարվա գլխավոր քարտուղարը իր պաշտոնը պետք է փոխանցի հայ գործընկերոջ, ում դա էր այս նիստի գլխավոր ինտրիգներից մեկը, որը պահվեց մինչև վերջ։ Բացի նախագաներից այնտեղ ոչ մեկ ներկա չէ, այնպես որ չեմ կարող որևէ բան ասել։ Սպասեք նախագաների որոշումը, երբ որ լինի, այն ժամանակ տեղ կլինենք։ Գլխավոր քարտուղարի տեխնատության հարցի քննարկումը 6+1 ձևաչափով էր՝ ղեկավարներ և բորդյուժա, բայց դա փակ հանդիպման է։ Մինչև այդ Սերժ Սարգսյանը տանտիրոջ ու կառուցում նախագահողի իրավունքով ամփոփեց արվածը։ Մենք փորձել ենք անել ամեն ինչ, որպեսզի մեր համատեղ աշխատանքը լինի բովանդակալից և արդյունավետ, լինի կազմակերպությունում մեր երկրների փոխգործակցության օգտին և ընդհանուր առմամբ, նպաստի ՀԱՊԿ զարգացմանը։ 20-ից ավելի փաստաթղթերից գործընկերները հատկապես ՀԱՊԿ անվտանգության ռազմավարությունն են առանձնացնում։ 10 տարվա հիմնական ուղղությունները սահմանող փաստաթղթի վրա 5 տարի են աշխատել, մշակել, ստորագրեցին հենց Երևանում։ Դա Հայաստանի նախագահության առաջնահերթություններից մեկն էր, ու Սերգեյ Լավրովը նաև դա ընդգծելով է հայաստանյան նախագահությունը գնահատում՝ հրաշալի արտակարգ։ Հայաստանը ամենաարտակարգ ձևով ապահովեց ՀԱՊԿ նախագահությունը։ Այս գաղտնաժողովը շատ հագեցած է հստակ որոշումներ ընդունելու տեսանկյունից, օրինակ մինչև 2025 թվականի ռազմավարությունը, որը սահմանում է համագործակցության հիմնական ուղղությունները։ Ընդլայնված հանդիպմանը, որը միացան արտաքին գործերի, պաշտպանության նախարարներն ու անվտանգության խորհրդի քարտուղարները, ոչաշունչ ստացվեց Լուկաշենկոյի խոսքը։ Բելարուսի ղեկավարը պետք է ասեր, թե ինչի վրա են շեշտը դնելու իրենց նախագահության ժամանակ, բայց Լուկաշենկոն անսպասելին ասաց, այնպիսի առաջնահերթությունները պետք մշակել, որ ՀԱՊԿ-ը նոր մակարդակի բերեն ու ստիպեն ՆԱՏՕ-ին հարգել իրենց։ Պիտի խնդրենք, որ մեզ ճանաչեն, որ ՀԱՊԿ-ը ընդունեն, պետք է ստիպենք։ Николай Николаевич, пожалуйста, дайте команду, чтобы нам дали документы на подпись. Николай Николаевич, Հրաման տալն արտահայտվեց թղթապանակները բացելով, առաջնորդները 20-ից ավելի փաստաթուղթ ստորագրեցին, ինչպես պարզվեց, մեկը մյուսից կարևոր։ ՀԱՊԿ ռազմավարությունից մինչև կազմակերպության ռազմական բաղադրիչը զարգացնելն ու միջազգային ահաբեկչությանը հակազդելը։ Առանձին տողով անդրադարձ Ղարաբաղյան հակամարտությանը, ՀԱՊԿ գործընկերները աջակցում են Վիեննայում ու Պետերբուրգում ձեռք բերված պայմանավորվածություններին ու վերահաստատում։ Հակամարտության գոտում լարվածությունը պետք է բացառվի, իրավիճակը կայունանա։ Հաստատվել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության բացառապես խաղաղ կարգավորման անհրաժեշտությունը։ ՀԱՊԿ անդամ երկրների ղեկավարները աջակցություն են հայտնել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներին Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման հարցում հիմնված միջազգային
միջազգային իրավունքի ՄԱԿ-ի կանոնադրության Հելսինկիյան եզրափակիչ ակտի վրա, մասնավորապես ուժի սպառնալիքի չկիրառման, պետությունների տարածքային ամբողջականության, իրավահավասարության և ազգերի ինքնորոշման իրավունքի շրջանակներում։ Եվ իհարկե գլխավոր ինտրիգը, ինչպես պարզվեց, ինտրիգ չկա կամ շարունակում է մնալ։ Գլխավոր քարտուղարի նշանակման հարցը օրակարգից հանեցին, մինչև տարվա վերջ, դրանք կանդրադառնան Սանկտ Պետերբուրգում։ Եթե դուք չեք ողջի, մենք Նիկոլայ Նիկոլայիչն пойдём продолжать нашу работу. Спасибо вам. Եթե միավորենք բոլոր խորհրդանիշները, կնշանակի, որ Հայաստանի նախագահն իր գործընկերներին ուզում է ասել, պետք է ապահովել անվտանգ կյանք ՀԱՊԿ տարածաշրջանում։ Չորժամ տևած գագաթնաժողովի ընթացքում Լուկաշենկոյին ուղեկցող լրագրողը հասցրեց միավորել Գորգի վրայի խորհրդանիշերն ու դրանց օգնությամբ էլ եզրափակեց ՀԱՊԿ նստաշրջանը, պնդելով, գլխավոր ազդակները նաև այդտեղ էին։ Շաքե Ղազարյան, Նարեկ Գալստյան, ժամլրատվական։